Ուշադրություն. Արցախի հանրապետության բջջային ցանցի ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից անհայտ ճանապարհով ձեռք բերած 097 77 72 70 հեռախոսահամարի օգտագործմամբ կատարվում են զանգեր։ Հորդորում ենք չպատասխանել վրա նշված հեռախոսահամարից եկող զանգերին և հաղորդագրություններին։ Սիրելի հետևորդներ, ելակետ.am-ը հորդորում է հետևել միայն պաշտոնական էջերին։ Պաշտոնական էջերն են Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի Facebook-յան էջը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնական կայքն ու Facebook-յան էջը, Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնական կայքն ու Facebook-յան էջը, Արծրոն Հովանեսյանի Facebook-յան էջը և Շուշան Ստեփանյանի Facebook-յան էջը։